Հայաստանում դեկտեմբերի 23-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 344,126 դեպք, որից 329,576-ը առողջացած, 7,936-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 5,119 բուժառու, մեկ օրում կատարվել է 6,885 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 129 նոր դեպք, առողջացել է 295 քաղաքացի, արձանագրվել է մահվան 15 դեպք, թեստավորումների ընդհանուր թիվը հասել է 2,516,680-ի։